Այսօրվա խոսքը, որ ուզում եմ կիսվել ձեզ հետ, լինելու է հավատքի մասին, Աստծո վրա եղած հավատքի, եւ վերնագրել եմ այսպես. հավատքի ծնողները եւ որդիները։ Մի քիչ պատկերավոր եմ վերնագրել հավատքի ծնողները եւ որդիները։ Իհարկե մենք տեսնում ենք Տիրոջ հետ, Աստծո հետ վարվողներից, ովքեր որ ուզում են Աստծո հետ վարվեն, հասկանան, հնազանդվեն, Աստծուց օրհնություն վերցնեն եւ մնացած բաները։ Աստծո հետ լինողներից պահանջում է հավատք անպայման։ Հենց Եբրայեցիս 11:6-ում ասում է եւ առանց հավատքի կներեք, անհնարին է Աստծուն հաճելի լինել, որովհետեւ նա որ Աստծուն մոտենում է, պիտի իմանա, որ Աստված կա եւ իրեն խնդրողներին վարձահատույց է լինում։ Առանց հավատքի անհնարին է Աստծուն հաճելի լինել։ Այսինքն հավատալ Աստծուն դա նշանակում է նաև հաճելի լինել Աստծուն։ Եվ շատ տեղերում տեսնում ենք, որ եթե մարդը Աստծուց պիտի առնի որևէ մի բարիք օրհնություն, ապա անպայման նա պիտի հավատա Աստծուն։ Տեր Հիսուս Քրիստոսի գործունեությունը, որ տեսնում ենք երկրի վրա, տեսնում ենք բազմաթիվ տեղերում Տիրոջից ակնկալիք սպասում ունեցող մարդկանց ուղղված հարցը, Տիրոջ կողմից ուղղված հարցը սա է. հավատում ես, որ կանեմ։ Չէ, եւ պատասխանը Տիրոջ այսպես էր. քո հավատքով քեզ լինի։ Այսինքն ինչպես որ կհավատաս, այնպես էլ քեզ կլինի։ Եթե հավատաս, անպայման կստանաս։ Այդպես է, որտեվ իրականության մեջ Աստված այն բոլոր օրհնությունները, որ որոշել է մեզ համար եւ պատրաստել է մեզ համար, այսպես կարելի ասել, ինքը արդեն դա որոշած է եւ կամեցած է։ Նա ուզում է, որ մենք այդ օրհնություններով օրհնվենք, այդ բարիքները մեզ հասնեն։ Այսինքն նրա կողմից, ինչպես խոսքն է ասում, այո եւ ամեն է։ Ուզում ես բժշկվել, Աստված ասում է այո, ուզում եմ, որ դու բժշկվես։ Ես ուզում եմ եւ պատրաստել եմ։ Փորձանքից, չարիքից ազատվես, մեղքերի թողություն ստանաս, հավիտենական կյանք ձեռք բերես, Աստծո որդի լինես, Աստծո ժառանգորդ դառնաս։ Աստված ասում է. իմ կողմից այս բանը այո եւ ամեն է, ես կամենում եմ։ Վերցրու։ Քեզ համար պատրաստել եմ, վերցրու։ Անկախ քեզանից, անկախ քո հավատքից դա չի լինելու։ Դա քեզանից էլ է կախված, Աստված մասնակից է դարձնում։ Ուզում ես, վերցրու։ Ինչ որ ինձանից կախված է, Աստված էս է ասում, ես արել եմ։ Դրա համար Աստված Քրիստոսին տվեց։ Շատ թանկին վճարեց, որպեսզի այն ինչ որ օրհնություններ են կոչում հավիտենական, մենք Քրիստոսի խաչի մահով ու հարությունով ունենանք ձեռք բերենք։ Դրա համար շատ կարևորված է, իհարկե, հավատքի հարցը, եւ ես կուզեմ մի փոքր պարզաբանումներ տամ։ Նախ տեսնում ենք, գուցե մարդու մոտ բնական է, այս հավատքի կարևորությունը հասկանալով առաջի հարցը սա այստեղ առաջանաս իր մոտ. ինչպես անեմ, որ հավատամ։ Որտեղից է հավատքը ձևավորվում, սկիզբ առնվում, ծնվում։ Ինձանից ինչ է կախված, որ ես անեմ, որ ես կարողանամ Աստծուն հավատամ, Քրիստոսին հավատամ։ Եվ Սուրբ Գիրքը պատասխանը տալիս է սրա։ Հավատքը ծնվում է Աստծուց, Աստծո աստվածաշնչյան խոսքից։ Աստված է հավատք ծնողը։ Իրականության մեջ այն ինչ որ պիտի հավատանք, մեզանից ծածկված է։ Մենք չենք տեսնում։ Եվ չերևացող բաների նկատմամբ վստահություն ունենալ, հավատք ունենալը, դա Աստծո օգնությամբ միայն կարող է լինել։ Եթե Աստված, Աստծո Սուրբ Հոգին, Քրիստոս, Աստծո եռամիասնությունը չներգործի, մեր հետ գործ չկատարի, ինչքան կուզես, ասենց ասած, քեզ տիպի մի բան, ասենց ասած, ընդունելու եւ վստահվելու, չի ստացվելու։ Հավատքը հայտնության նման մի բան է։ Աստծո գործի լուսավորության հետևանքն է, Աստված լուսավորում է։ Աստված բացահայտում է մարդու համար կատարում, որ մարդու համար դա լինի հասկանալի, պարզ, ընդունելի, հավատալի դառնա։ Հնարավոր չի առանց Աստծո ներկայության ու ներգործության լինի, բայց հետաքրքիր է սա, եթե Աստծուն թողնենք, Աստված որոշել է եւ
ամեն մեկի հետ աշխատանք է կատարում, որ մարդիկ իրեն հասկանան, ճանաչեն, հավատան։ Այդպես է։ Բոլորի կյանքում է այդ գործը կատարում։ Չկա անտեսված մարդ Աստծո առաջին, որ ասված այդ աշխատանքը չտանի։ Քրիստոսը այդ աշխատանքը չտանի։ Գրված է ինքը Քրիստոսի մասին, հենց առաջի Հովանու ավետարանի առաջի գլխում։ Քրիստոսը ինքը այն կյանքի լույսն է, որ աշխարհ եկած ամեն մարդու լուսավորում է։ Լույսը ցույց է տալիս, չէ՞։ Լույսը բացահայտում է։ Եթե խավարը շատ բաներ կան, ծածկված են ու դու չես տեսնում։ Էնպես էլ աներևույթ բաներ կան, որ մեզ համար պատրաստված է, բայց մենք չենք տեսնում, առարկայական, ոնց որ ասած, չկա մեր շոշափելի եւ ֆիզիկական ինչ-որ ձևով, որ էդի ընկալենք։ Դրանք ծածկված են, բայց կան։ Հոգևոր լույս է պետք, Աստծո լույսն է պետք, որ դրանք մեզ համար պարզ ու ասենց ասած ըմբռնելի լինեն։ Մենք տեսնենք, որ դա իրական է, ճշմարիտ է եւ հավատանք այդ իրողությանը։ Եվ գրված է Քրիստոսն է աշխարհի լույսը։ Քրիստոսն է լուսավորում ամեն մարդու, որ աշխարհ է եկել, ամեն մարդու ուշադրություն դարձրեք։ Այդպես է։ Եվ Հռոմեացիս 10-րդ գլուխ 17-րդ խոսքը հիշեցնեմ ձեզ, ինչպես է ասում։ Ուրեմն ասում է հավատքը լսելուց է եւ լսելն էլ Աստծո խոսքից։ Այսինքն եթե մենք պիտի ոնց ասած հավատք ծնունդ դառնի, հավատքի հայրը, ծնողը, ինչպես ասեցի, ծնունդ տվողը Աստված է իր խոսքով։ Մարդը ինչ որ կերպ, ասենց ասած, առաջերտին այստեղ ասում է, լսելով իմանում է ճշմարտությունը։ Եվ Աստծո հոգին էլ խոսքի վրա է, որ բացահայտում կատարի մարդու համար հավատալի դարձնի այդ իրականությունը։ Թե չէ շատ բաներ, որ խոսում է դժոխք, դրախտ, ով է տեսել։ Հավիտենական կյանք, վերստին ծնունդ, Աստծո ժառանգություն, երկնքի արքայություն, դատաստան, սա ամեն ինչի մասին Սուրբ Գիրքը խոսում է, բայց ով է տեսել մեզանից։ Մենք հավատացել ենք, ո՞նց ենք հավատացել։ Աստծո օգնությամբ, այո, բացահայտում է կատարվել։ Լսել ենք, գրած է հավատքը լսելուց է։ Լսել ենք, ինչն ենք բայց լսել, ամեն բան լսելն է, բերեմա ճշմարիտ հավատք Աստծո նկատմամբ։ Ոչ, Աստծո խոսք, ավետարանի, Աստվածաշնչյան խոսք։ Այսինքն այս խոսքերի հեղինակը ինքը ներկա է այդ խոսքը լսեցնելիս։ Օգնում է, որպեսզի դու հասկանաս իրողությունը, ճշմարտությունը, ասենց ասած հոգու աչքերով, քո ներքին աչքով տեսնես ու հավատաս այդ իրողությանը։ Այդպես է։ Բնականաբար, եթե ուզում ենք հավատանք Տիրոջը, կարողանանք հավատանք, ասում Աստծո խոսքից է դա, Աստծուց է դա։ Աստծո ճանաչողությունն է շատ բաներում հավատ բերում, Աստծո ճանաչողությունն էլ նորից Աստծո խոսքով է, ոչ թե մեր պապերի, տատերի ավանդույթներով լսված ինչ-որ պատմություններից պիտի իմանանք ով է Աստված, ինչպիսին է Աստված, չէ, Աստվածաշունչն է բացահայտում Աստծո ճշմարիտ պատկերը, կերպարը, ով է նա, ինչպիսին է նա։ Եվ հենց շատ հաճախ եթե մենք ուզում ենք որևէ մի բանին հավատալ, նախ պիտի Աստծուն ճանաչենք, այդ ճանաչողությունն է մեզ օգնում, որ մենք հավատանք Աստծուն։ Եթե մենք նայում ենք Աստված անսուտն է, Աստված ամենակարող է, շատ մարդիկ հենց էս են ասում, չէ, Աստված մեծ է, չէ։ Այսինքն հենց էսի ճանաչողություն է, որ Աստված շատ մեծ է, կօգնի, կարա օգնի։ Սուտ չի խոսում, ասել է կլինի, այսինքն ճանաչողությունը քեզ օգնում է վստահել Աստծուն, վստահել Աստծո ասածներին։ Ուրեմն հավատքի ծնունդը, հավատքը ծնվում է, առաջանում է Աստծուց, Աստծո խոսքից, Աստծո ճշմարիտ Աստվածաշնչյան խոսքից։ Եվ շատ տեղերում տեսնում ենք Աստված, որ գործում է մարդկանց հետ, նախ ճանաչեցնում է իրեն, եւ հետո օրինակի համար ինչ-որ բանի մեջ առաջնորդում է։ Հիշեք, ասենք, եթե կարդանք հայտնության թուղթը, ինքը Տերը 7 եկեղեցիներին, եթե հիշում եք, պատգամ է, չէ, հղում եկեղեցիների առաջնորդներին։ Դեռևս խրատ, հանդիմանություն, օրհնություն չխոսացած առաջի մասը, հենց սկիզբը ամեն նամակի, ամեն պատգամի, եթե հիշում եք, իր ճանաչողությունն է տալիս։ Այսպես է ասում օրինակի համար ամենակարողը։
Այսպես է ասում Սուրբը, հզորը, այսպես է ասում նա, որ բացում է փակող չկա, փակում է բացող չկա։ Այսինքն այս բաները ներկայացնում է, որ հասկանան ով է, ու ինչ Աստված ինչ կարող է անել, եւ երբ որ խոսում է արդեն թե ինչ կարող անել, այդ ճանաչողությունը մարդուն հնարավորություն է տալիս, որ վստահի, Աստված ամենակարող է, կար է անի։ Եթե մարդը չի կարող, աշխարհի համար անհնարին է եւ ասենց տուփիկ, բայց Աստծո համար ոչինչ անհնարին չկա։ Այսինքն Աստծո ճանաչողությունն է պետք, որպեսզի մենք կարողանանք հավատալ, վստահել նրա խոսքին։ Եվ նաեւ մեր հոգսի, մեր խնդրի հետ կապված կոնկրետ խոստում։ Հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից։ Դժվարության մեջ եմ օրինակի համար։ Ես ուզում եմ որպեսզի հավատամ Աստծուն, որ Աստված ինձ կհանի այդ դժվարությունից, ձեռ կմեկնի։ Ես պիտի Աստվածաշնչից կոնկրետ հենց այդ թեմայի վերաբերյալ Աստծո խոսքը տեսնեմ։ Աստված ինչ է խոսել այս իրավիճակի մեջ գտնվող մարդուն համար։ Ինչ խոստում ունի, բարի, լավ, օրհնություն։ Այո, հիվանդ եմ, ես այդ թեմայով պետք է ուշադրություն դարձնեմ։ Ինչ ասել Տերը իր զավակի համար, որ հիվանդության մեջ է։ Եվ սրանք, այս խոսքերը, այս ասենց ասած ուշադրություն դարձնելը սրանց հավատքի աղբյուր են դառնում մարդու համար, մարդը հավատում է։ Եվ ես կուզեմ այս թեմա ներկայացնել Հռոմեացիս 4-րդ գլխում ներկայացված ուրեմն խոսված մի հավատքի հավատացողի մասին Աբրահամի հավատքով։ Եվ կարդամ ձեզ համար 4-րդ գլուխ 17-րդ խոսքից մինչև 25-րդ խոսքը, հետո կմանրացնենք։ Ասում է. ինչպես որ գրված է, թե շատ ազգերի հայր արի քեզ Աստծո առաջին, որին հավատաց, որ մեռելներին կենդանի է անում եւ չլինող բաները լինողի պես է կանչում, որ առանց հույսի հույսով հավատաց, թե շատ ազգերի հայր կլինի, ինչպես ասվեցավ, թե այսպես պիտի լինի քո զավակը, եւ չտկարացավ հավատքով, այսինքն մտիկ չարավ իր մարմնին, որ արդեն մեռած էր, ինքը իբրև հարյուրամյա լինելով, եւ ոչ էլ Սառայի արգանդի մեռած լինելուն, եւ Աստծո խոստմունքի համար չերկմտեց անհավատությունով, այլ զորացավ հավատքով եւ Աստծուն փառք տվավ եւ իր մտքում համոզված էր, թե նա որ խոստացավ, կարող է եւ անել, նրա համար էլ արդարություն համարվեցավ նրան։ Բայց ոչ միայն նրա համար գրվեցավ, թե նրա համար համարվեցավ արդարություն, այլ մեզ համար էլ պիտի համարվի, որ հավատում ենք նրան, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսին հարություն տվա մեռելներից, որ մատնվեցավ մեր հանցանքների համար եւ հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Ուրեմն նախ այստեղ տեսնում ենք Աբրահամի հետ կապված, որ Աստված խոսեց Աբրահամի հետ։ Եվ այդ խոսքի մեջ օրհնության խոսք կար, խոստում կար, որ դու շատ ազգերի հայր կկոչվես եւ աշխարհի ժառանգորդը քո զավակը, որ քեզանով աշխարհի մարդիկ կօրհնվեն, քո ժառանգով, քո զավակով կօրհնություն է լինելու, աշխարհին օրհնություն է։ Մենք գիտենք, Աբրահամը անզավակ էր, չուներ զավակ, եւ այս խոսքը այդ այն ժամանակ հնչեց, երբ որ Աբրահամը արդեն 100 տարեկանի մոտ էր եւ իր կինն էլ էլի տարիքն առած էր եւ երեխա բերելու արդեն կարողությունից, ասենք ասած, զուրկ։ Եվ այդ ժամանակ հնչեց Աստծո խոսքը. դու շատ զավակներ ես ունենալու, ազգերի հայր ես կոչելու, այսինքն քեզանից շատ ազգեր են առաջանալու։ Ով Աբրահամ, դու մի նայ որ տենց է հիմա։ Եվ զավակ ես ունենալու, որի անունով, որի պատճառով, որը կոչվելու է հենց Աբրահամի զավակ, գիտենք դա Քրիստոսն էր, չէ՞։ Աբրահամի զավակ, որով պիտի օրհնվեն աշխարհի ազգերը, որի անունով, որի պատճառով Աստված պիտի օրհնի բոլորին, այսինքն ովքեր որ կընդունեն, կօրհնվեն այդ զավակին։ Այս խոստումը եղավ Աբրահամին։ Եվ ինչ է ասում Սուրբ Գիրքը, խոսում է նրա մասին, որ Աբրահամը հավատաց Աստծուն։ Եվ այդ հավատալը արդարություն հենց համարվեց իրեն, դրանով ինքը արդարացավ։ Եվ ներկայացնում է արդեն ինչ կատարեց, ինչ էր կատարում Աբրահամի ներսում, սենց ասած, իր սրտում, որ դա Աստծո կողմից դիտվեց որպես հավատք,
եւ ընդունվեց։ Խոսում է նրա մասին, օրինակի համար տեսնում ենք, որ Աբրահամը իր մտքում համոզված էր։ Ասում է 21-ում ասում է իր մտքում համոզված էր։ Ինչի մեջ, թե նա որ խոստացավ, կարող է եւ անել։ Ահա այս մտքի համոզվածությունը, հաստատ միտքը, վստահությունը Աստծո վրա, որ Աստված որ խոսել է, ու նա կարող Աստված է, կարող է անել եւ կանի, այս համոզվածությունն ու վստահությունը հենց կոչվում է հավատք։ Այդպես ասում նաեւ Սուրբ գրքում հավատքի սահմանումը, երբ որ տրվում է Եբրայեցիս 11-րդ գլուխ առաջի խոսքում։ Հավատքը, ես մի մասը մենակ հիշեցնեմ, հուսացած բաների հաստատությունն է։ Այսինքն այն ինչ որ հույս է, այն ինչ որ խոստում է եւ ապագայում պիտի լինի, դեռ չունես, դեռ չի երևում, քո ձեռքին չէ, չես ստացել, բայց հույս է, ապագայում հետ կապված խոստում է, որ շուտով կլինի։ Այդ բանի վրա քո սրտում եղած հաստատ միտքը, վստահությունը, որ հայո այդպես էլ կլինի, սա կոչվում է հավատք։ Հավատքը սա է։ Վստահություն Աստծո վրա, հաստատ միտք, հուսացած բաների հաստատություն։ Եվ ասում է Աբրահամը հենց այս վիճակը ուներ։ Նա վստահ էր, Աստված ասել է կլինի, վերջ։ Չուներ դեռ։ Բայց ինքը փառք տվավ Աստծուն։ Փառք ես Տեր Աստված։ Ինչի համար փառք տվավ։ Ոչ թե ուղակի ձև էր, ուղակի մի հատ կանոն էր, որ պիտի այդպես կատարեր, չէ, հավատքից ծնված մի բան էր։ Իր վստահությունը թեկուզ դեռ իր ձեռքի, ոնց ասած ինքը դեռ չի ստացել, այդ որդին չի ծնվել, դեռ այդ բանը չի կատարել, բայց ինքը քանի որ վստահ էր այդպես պիտի լիներ, դեռևս չունեցած փառք տվեց Աստծուն։ Ուրախացավ Աստծով։ Եվ շատ տեղերում ենք տեսնում, որ Աստծո մարդիկ փառաբանում են, դեռևս Աստծուն, ասենց դեռևս այդ բանը չունեցած, բայց փառաբանում են։ Այդ իրենց վստահությունից հավատքից է գալիս։ Սաղմոսի մեջ ասում է ցնծացի Տերովը եւ նա տվեց իմ սրտի ուզածը։ Այսինքն իր ցնծալը հենց այնպես չէր։ Ուրախանում էր, որ Աստված պիտի տա, փառք ես Տեր, գոհանում էր, ուրախանում էր։ Պարտադիր չի հիմա իր ձեռքին լինի, որ ասի հա լավա տվեց, ինքը վստահ էր կունենա եւ նախորոք արդեն ուրախանում ու փառավորում էր ասում։ Ասում է եւ Աստված տվեց նրա սրտի ուզածը։ Սուրբ գրքում տեղ կա անգամ երկրորդ մնացորդաց 20-րդ գլուխը, որ կարդում ենք, օրինակ կա, որտեղ այսպիսի բան է կատարում, երբ որ գալիս են Իսրայելի վրա, Աստծո ժողովրդի վրա, ասենք թշնամիները եւ աղոթք են անում սրա համար Տիրոջը, որովհետեւ զորքը մեծ էր, ոնց որ դեմը կանգնել հնարավոր չէր, անհնարին էր, եւ աղոթք են անում եւ պատասխան ալնում, ասում է կանգնեք, դուք այսօր չեք պատերազմելու, այսօր Աստված է ձեր փոխարեն պատերազմել։ Օրեր էլի Տերն էր հաղթություն տալում, բայց զորքը մասնակցում էր այդ պատերազմին։ Բայց այդ օրը ասում էր դուք չեք էլ մասնակցելու այդ պատերազմին, այսինքն մտնեք, թուր, սուր, ճոճեք, դες բան չկա, այսօր դուք տեսեք հիմա ես ինչ եմ անելու։ Եվ Հովսափատի օրոք էր դա թագավորի, եւ թագավորը ասում է դրեց փառաբանողներ զորքի առաջից, եւ նրանք փառաբանում էին Տիրոջը, մեծարում փառք են տալիս Տիրոջը, որ Տերը իրենց հաղթություն է տալու։ Այսինքն նրանք հավատքից եկած մի փառաբանություն էր, ասում է Տերը իրոք այդ հաղթություն արեց, մեկը մի իսրայելցի մի բան չարեց, մի սուր չծոճեց, մի գործողություն ռազմական չկատարեց, Տերը ինքը ամբողջ արեց։ Եվ մեծ բանակը կոտորվեց Իսրայելի առաջին, իրանք մենակ գնացին ավար հավաքեցին, քանի օր ասում ավարային հավաքում եւ այդ օրհնաբանության հովիտ անվանեցին այդ հովիտը։ Օրհնեցին, փառավորեցին Տիրոջը։ Բայց թշնամին դեր դեմն էր իրանց։ Մեծ բանակը իրանց դեմն էր։ Դեռևս չէր եղել այդ հաղթությունը, իրանք բայց հավատում են Աստված ասել է, այսօր Աստված այս բանը անելու է, մեր աչքերը տեսնելու են։ Բացի դրանից այս հավատքի առկայությունը մարդու մեջ, այսպես կարելի ասել, երևույթին դեմ հակառակվելու ջանքերի այդ աշխատանքն է նաև բերում, էսա ծնունդ տալիս։ Տեսեք, ինչ խոսեց մեզ կարդացի բանի մասին, Աբրահամի մասին, ասում է ինքը ինչ շարեց։ Ինքը մտիկ չարավ իր մարմնին, որ արդեն մեռած էր, իբրև թե հարյուրամյա լինելով եւ ոչ էլ Սառայի արգանդի մեռած լինելուն։
Այսինքն երևույթը նես չի, որ ասենց ասած չի քեզ ուզենա խեղճացնի, քեզ ուշադրությունը դարձնել տա, բևեռել տա երևույթի վրա, կարծես թե երևույթին հավատալուն մղի, ալնելու է այդ։ Հավատքը բերում է նրան, որ հավատացող մարդը սրանց դեմը կանգնում է, սրանց չի կուլ գնում, սրանց չի պարտվում, սրանց տեղ չի տալիս, ջանք անում, աշխատանք է տալում, որպեսզի իր հավատքը պահի։ Եվ ասում է, Աբրահամը ուշադրություն սրանց վրա չկանգ առավ, հենվավ, որ կարծես թե բնական վիճակին ես որպես տղամարդ չեմ կարող որդի ունենալ, որպես կին իմ կինս չի կարող զավակ բերել։ Չկանգնեց, ասում է, թեպետ այս երևույթը իրան ճնշում էր։ Այսինքն հավատքը միշտ ծնունդ է տալիս այդ պայքարը, լավ իմացեք։ Այնպես չի, որ հեշտ է, հավատացիր պիտի պահես քո հավատքը։ Այդ աշխատանքը, ջանքը պիտի ունենաս։ Տեղ կա օրինակ կա Սուրբ գրքում, որ ինչպես է մարդը հավատքով սկսում, բայց չի կարողանում մինչև վերջ հավատքի մեջ մնա։ Հենց թեկուզ Պետրոսի օրինակը հիշեք, որ ջրերի վրայով քայլեց։ Երբ որ Տերն էր գալիս ջրերի վրայով եւ ասեց ես եմ, Պետրոսն ասեց եթե դու ես Տեր, ասա, քո խոսքը հերիք է, որ ասես արի, ես գիտեմ, ես կգամ ուրմս։ Ոնց որ դու ես քայլում, ես էլ եմ քայլելու։ Տեր ասեց արի։ Եվ ինքը իջավ նավակից եւ ջրի վրայով քայլեց, հիշում եք։ Բայց այդ ամբողջ ընթացքում նորից ասեմ, այդ հավատքի դեմ պայքարը կար։ Երևույթը պայքարում է հավատքի դեմ։ Այդպես է։ Որ բերի երկմտություն, որ բերի վախ, որ բերի կասկած։ Հենց վախեցար, այդ նշանակում էլ Աստծուն չես հավատում։ Ինչ որ մի բանի հավատում ես, որ քեզ վախ է, որ դու որ քեզ մոտ վախ առաջացնում։ Վախն էլ հավատք է, բայց չար բանի հավատք է, վատ բանի հավատք է։ Քեզ վախենում, որտեղ վախենում ես այս պատճառով, հավատում ես, որ մի վատ բան կլինի։ Կասկածն էլ, ասենց ասած, հավատքին հակառակ է։ Երկմտությունն էլ հավատքին հակառակ է, կլինի թե չի լինի։ Մեկ համով բանեսանում, մեկ էլ տկարանում ես ասես։ Դες խոսքը ասում է երկմիտ մատներ, թող չկարծի, որ Աստծուց որևէ մի բան կառնի։ Մեկ հավատում ես, մեկ չես հավատում, այսպես։ Եվ հիշում եք, Պետրոսը քայլեց, բայց երբ որ այդ ալիքներին նայեց, քամուն նայեց, ծովի սաստկությանը նայեց, վախեցավ, հավատքը թողեց, մինչև այդ Տիրոջն էր նայում, զորանում էր, Տիրոջ խոսքով զորանում էր եւ քայլում էր։ Բայց երբ որ երևույթի վրա կենտրոնացավ ուշադրություն դարձեց, սկսեց վախենալ։ Եվ սուզվեց, ասում է։ Այսինքն այն զորությունը, որ հավատքով նա վերցրել էր, կարողությունը, որ իրեն հնարավորությունը տալիս քայլեր, նվաճել ծովին, իշխել ծովի վրա, չսուզվել, այդ զորությունը գնաց իրանից։ Գերբնականը դառավ բնական։ Այն ինչ որ Աստծո զորությունով գերբնական էր, հեռացավ։ Մնաց բնական Պետրոսը, դե սուզվի Պետրոս։ Որտե բնական Պետրոսը գիտեր, ինքը ձկնորսեր պետք է սուզվեր էլ, ջրերի վրա ով է քայլել։ Այդպես այո, Աստված մեզ իր հավատքով իր գերբնական ուժն ու զորությունը տալում, գերբնական գործերն է տալիս։ Մենք պիտի մեր հավատքի, հավատացած տեղը նաև ուշադրություն դարձնենք, որ այդ հավատքի մեջ մնանք։ Հավատքի ծնունդ նաև դավանությունն է, որ մարդը դեռևս թեկուզ չունի այն ինչ որ Աստված իրեն խոստացել է, բայց իր վստահությունը հաստատ է եւ ինքը նաև իր հավատացածի համապատասխանել խոսում է, վկայություն է տալիս, թեկուզ փառք է տալիս Աստծուն, նաև ասում է, գուցե տեղեկած գուցե միջավայրում։ Երկրորդ Կորինթացիս 4-րդ գլուխ 13-րդ խոսքը այսպես է ասում, եթե հիշում եք, 13-14-ը, բայց միևնույն հավատքի հոգին ունենալով, տեսեք, հավատքի հոգին ունենալով, այսինքն էսի մենակ հավատքի հոգուց է, ինչ որ հիմա պիտի ասի, գրված է հավատացի, նրա համար խոսեցի, մենք էլ հավատում ենք, սրա համար էլ խոսում ենք, այսինքն հավատքը ծնում է խոսք, հավատքի խոսք, քո մեջ եղած հույսի խոսք, քո մեջ եղած վստահության բանը, արտահայտում, ես հավատում եմ Աստված ինձ կփրկի, ես հավատում եմ Աստված ինձ կբժշկի, ես հավատում եմ Աստված ինձ մեղքերի թողություն կտա։ Այսինքն հավատքի վկայական արտահայտումը ծնունդ որպես հավատքի զավակ, sense որդի նաև հավատքից բխած դավանության խոսքն է։
տեղեր կա փոխել են տեղերը, այդ մասին եղել է խոսացել ենք, վարդապետություն կա, որ սխալ է, տիրոջիշի, որ ասում են դու պիտի ասես, խոսես մի բան, կրկնես առանց հավատալու թեկուս, այսինքն դավանես, որ հավատ ծնվի, բայց այդտեղ ուրիշ բան ասում հավատքի հոգուց է ծնվում խոսքը։ Հավատացի դրա համար խոսած, այսինքն նախ հավատք եւ դրանից էլ բնական ծնունդ։ Բնականա դու հավատում ես, վստահված ես, կարող ես ասել քո վստահությունը խոսքերով արտահայտել, բայց ասում ես չէ, խոսքերով արտահայտի, թեկուզ չես հավատում, հետո հավատ կծնվի, դες բան չկա սուրգիկում։ Ու ուշադրություն դարձեք, Իսի պարզերում է հակառակորդի միտքն է, որտեղ սատանան Աստծուն հակառակ է։ Աստված ասում է հավատքից թող ծնվի խոսք, դավանություն, իրանք ասում են հակառակը, դավանությունից թող ծնվի հավատք։ Սատանայի խոսքը։ Իսի մարդկային էլ չի լայմաց, պարզերում է ուղղությունը։ Ուրեմն Աստված մեզ թող շատ օրհնի, որպեսզի մենք ինչպես Տիրոջ կամք խոսքն է ասում, հավատացող լինենք Աստծուն եւ սա մի հնարավորություն է տալիս, որ հասկանանք ինչից պիտի ճնվի այդ հավատքը, որն է հավատքը իրական, ոնց որ ասած ճշմարիտ, Աստծո ուզածը, որին կարելի է անվանել հավատք, եւ այդ հավատքից էլ ինչ կարող է մեր ոնց որ ասած ծնունդ դառնել մեր կյանքում, ինչպես ասացինք, փառաբանություն, ուրախություն, երևույթի դեմ պայքար, դավանություն կարա ծնվի հավատքից, դեռևս չստացած, դեռևս չի եղած։ Իսկ Եբրայեցիս 10:36-ում էլ ասում է համբերություն է պետք, որ Աստծո խոսքը կատարելով խոստմունքը ժառանգենք։ Այսինքն կարող է դա արագ չլինի, անմիջապես դու չստանաս քո հավատացած ասենք օրհնությունը, համբերություն է պետք։ Պետք է համբերել ու մնալ Աստծո խոսքի մեջ։ Էլ ուրիշ ճանապարհներ չփնտրել, ուրիշ ձևեր չփնտրել, ուրիշ աղբյուրներ չփնտրել քո օրցան։ Հավատում ես Աստված կանի, վստահի, մնա, հնազանդվի եւ Աստված իր խոստումը կկատարի։ Աստված օրհնի մեզ։ Խնդրենք Տիրոջը, որ Տերը օրհնի մեզ, մենք իր ուզած հավատքը ունենանք իր հանդեպ, իր խոսքերի հանդեպ։